44-օրյա պատերազմը քննող խորհրդարանական հանձնաժողովի գործունեության առաջին ժամկետը երկու ամսից կլրանա, բայց երկու նիստ է ընդամենը հրավիրվել փետրվարին, այն էլ տեխնիկական հարցերով։ Ես ընթացքում աշխատանքային նիստեր ենք արել, որի շրջանակներում որոշել ենք այն փաստաթղթերի ցանկը, որը որ մեզ անհրաժեշտ է քննությունը իրականացնելու համար։ Իշխանական պատգամավոր Անդրանիկ Քոչարյանի գլխավորած հանձնաժողովը 4 ամիս է կազմակերպչական տեխնիկական հարցեր է քննարկում։ Աշխատանքի ծավալը համեմատելի չէ ապրիլյան պատերազմը քննող հանձնաժողովի հետ, ասում է նույն հանձնաժողովի իշխանական անդամ Վիլեն Գաբրիելյանը։ Տեմպերը դանդաղ են, որովհետև ծավալները ուղղակի համեմատելի չեն։ Սուտ 4-օր և 44-օրյա առումով։ Ըստ պատգամավորի 10,000-ից ավելի փաստաթուղթ են պահանջել ու ստացել ռազմական գերատեսչությունից։ Հիմա ուսումնասիրում են։ Պաշտոնյաների նախնական ցանկն են կազմել, որ հրավիրեն հանձնաժողով բացատրություն տալու։ Հունիս ամսին նախատեսվում է հրավիրել առաջի մեջ, այսպես ասած, հրավիրյալներին, որոնք որ պետք է մեզ հետ անցնեն այդ քննության փորձը։ Ազգային ժողովի կանոնակարգ օրենքով ևս 6 ամսով կարող է երկարաձգվել հանձնաժողովի աշխատանքը, բայց իշխող խմբակցությունը օրենսդրական փոփոխություն է նախաձեռնել, որ օրենքը փոխվի և քննի հանձնաժողովի ժամկետը 6 ամսից դառնա 1 տարի։ Այս նախագիծն այս շաբաթ առաջին ընթերցման ընդունվեց։ Վիլեն Գաբրիելյանն ասաց, ամենայն հավանականությամբ օրենսդրական փոփոխություններով այնպես կկարգավորեն, որ հետադարձ ուժ ունենա և այս հանձնաժողովի ժամկետն էլ երկարաձգվի։ Կա ռիսկ, որ միգուցե միջև ժամկետի ավարտը չկարողանանք ավարտենք։ Ըստ այդմ քննարկումը դրա համար է բացվել, որպեսզի մենք կարողանանք այդ փոփոխությունում, այդ ռիսկը հաշվի առնելով, այդ հնարավորությունը մեր համար ներառել։ Եթե նույնիսկ 2 տարի քննեն, ինչ է փոխվելու դրանից։ Իշխանական հանձնաժողովը Փաշինյանի կառավարության մասին բացահայտումներ է անելու, հարցնում է 44-օրյա պատերազմում զոհված Ռուբեն Պողոսյանի մորեղբայրը Եղժե Զաքունցը։ Ոչ, հույսեր չունեմ, հետաքրքրված չեմ։ Եվ ասեմ ձեզ, չեմ էլ ընդունի ցանկացած իրանց որոշումներ։ Ռուբենը ծորի զորամասի հրետանավորներից էր, 2020-ի հոկտեմբերին է զոհվել, սակայն նրա ու ևս 10 զինվորի աճյուն ադրբեջանական կողմը Հայաստանին է փոխանցել պատերազմից 1 տարի անց։ Եղիշե Զաքունցը զոհվածների բազմաթիվ հարազատների հետ 1.5 տարի է իրավապահ մարմինների դռներն է թակում, պահանջում պատասխանատվության կանչել մեղավորներին, եթե պատերազմի քրեական գործը տեղից չի շարժվում, ինչ ակնկալել խորհրդարանական հանձնաժողովներից, ասում է Զաքունցը։ Մենք էս արդեն մի տարի և 6 ամիսա բոլոր լրատվական միջոցներով և բոլոր դատարաններով դռները ծեցում ենք և բարձրաձայնում ենք իրականությունը, որը որ տեղի ամնեցե, ունենք ապացույցներով, թե Ջալալ Հարությունյանի մեղավորության, թե Գենա Բաղդասարյանի մեղավորության, և ունենք ծնող Ղարաբաղից, որը որ զինվորական ռազմական գիտելիքներ ունի, ինչու չեն հրավիրել հենց այդ մարդուն, ես չեմ ասում ինձ, բայց այն մարդուն, որը որ ունի ռազմական գիտելիքներ և ապացույցներով կարող ենք դնել իրանց դեմը, որ ինչ դավաճանություն են տեղ ունեցել։ Պատերազմի հանգամանքներն ազգային ժողովում քննելու անհրաժեշտության մասին իշխանության ներկայացուցիչ Ալեն Սիմոնյանը հայտարարեց, երբ դեռ չէր ձևավորվել 8-րդ գումարման ազգային ժողովը։ Ամիսներ շարունակ իշխանությունն ուղիներ էր փնտրում, որ շրջանցի ազգային ժողովի կանոնակարգ օրենքն ու արտախորհրդարանական ուժերից զոհերի հարազատներից էլ ընդգրկվեն հանձնաժողովում։ Նրանցից մեկն էլ Արցախի անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Սամվել Բաբայանն է։ Սակայն անցած ամիս Սամվել Բաբայանը ազատության հետ զրույցում հայտարարեց, որ հրաժարվում է մասնակցել հանձնաժողովի աշխատանքներին։ Կա խաղի կանոններ, եթե խաղի կանոնները չեք պահում, չի ստացվում։ Քեզ եթե ինչ-որ մեկին անուն ունի խայտարականելու, ես չունեմ։ Ինչ վերաբերվում է խայտարակվելու մասով, ես ես հանձնաժողովում նրա համար եմ, որպես ես հանձնաժողովը մաքսիմալ օբյեկտիվ քննություն անի։ Հանձնաժողովը հաջորդ նիստը նախատեսում է հունիսին։ Անդրանիկ Քոչարյանն այսօր Ֆակտոր AM-ի հետ զրույցում հաստատել է, որ արդեն հրավեր ուղարկել են նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանին։ Ռազմական հարցերից բացի մտադիր են քննել նաև Ղարաբաղյան բանակցային գործընթացը։